Հարգելի գործընկերներ, տիկնակ և պարոնայք, 44-օրյա պատերազմը մեզ խորապես մտորելու, բայց նաև գործողությունների, անհապաղ գործողությունների մղեց և դրանով է պայմանավորված նաև այն որոշումը ազգային ժողովում անցկացնել խորհրդարանական լսումներ, գիտությունը որպես անվտանգության և զարգացման հենասյուն թեմայով։ Մենք կազմակերպիչներս հույս ունենք, որ այսօր ինքներս ավելի քիչ կխոսենք, սրանով էր նաև պայմանավորված, որ հորդորեցի նաև մեր գործընկերներին հնարավորինս քիչ թվով գրանցվել այսօրվա լսումներին, որովհետև այսօր մենք նպատակ ունենք ձեզ լսելու։ Ձեզ լսելու, հետևություններ անելու, հետագայում արդեն իսկ ոլորտային քաղաքականություն և ռազմավարություն մշակելու աշխատանքներում դրանք նկատի ունենալու և ընդգրկելու։ Հարգելի գործընկերներ, միայն խորհրդարանական լսումների վերնագիրը ինքնին շատ խոսուն է, բայց կարծում եմ մենք որև է նոր հայտնագործություն չեն կարել, նշելով գիտության կարևորությունը։ Այն, որ գիտությունը այո ոչ միայն անվտանգային ոլորդի, այլև առհասարակ բոլոր ոլորդների հենասյունն է, այն պետք է լինի դրա հիմքում, սա նորություն չէ։ Եվ ես առաջարկում եմ այսօր այն չդարձնել դիսկուրսի առարկա, այլ պարզապես խոսել, թե ինչպես ենք մենք պատկերացնում գիտության նշանակումը, գիտության դերը, դերակատարումը անվտանգության կամ ապագա անվտանգային համակարգում։ Այս առումով շատ կարևոր է նախ հասկանալ, գույքագրել ոչ միայն հայաստանյան, այլ առհասարակ համահայկական գիտական ներուժը, դրա պոտենցիալը և թե ինչպես ենք մենք այն օգտագործելու։ Քանիցս այս ամբիոնից հայտարարվել է, որ գիտությունը հիմքն է թե անվտանգության, թե տնտեսության, թե առողջապահության, առհասարակ չկա մի ոլորդ, որտեղ հնարավոր է առանց գիտական հենքի ապահովել զարգացում։ Այսօր բոլորիս խնդիրն է գտնել այն լուծումները, որոնք հնարավորություն կտան ապագայում, հեռանկարում ունենալ ապահով անվտանգ պետություն, տարածաշրջանում ամենաանվտանգ երկրներից մեկը, որի նկատմամբ առհասարակ ոտնձգություն իրականացնելու պարագայում Հայաստանը կլինի ամենավերջին պետությունը, որի նկատմամբ հարևան երկրները առհասարակ որևէ մեկը նման դրսևորումներով հանդես կգա։ Սակայն սրան հասնելու համար վերջին պատերազմը ցույց տվեց, որ մենք ունենք բազմաթիվ անելիքներ։ Մենք պետք է որոշումներ կայացնենք ապագայի համար և այս առումով երկու բան կցանկանայի առանձնացնել։ Մենք պետք է երազենք, եթե չկա երազանք, չի լինելու նաև թռիչք։ Աշխարհում խոսում են 4-5 սերնդի զինատեսակների մասին, առանձին ոլորտներում մենք պետք է լինենք չափազանց ամբիցիոս, և չվախենանք մենք մեր սեփական երազանքներից ու շահոնակենք հավատալ և գործել ստայդը։ Որովհետև միայն այդ ճանապարով է, որ մենք մեր բանակը կկարողանանք արդիականացնել։ Հարասարակ բանակի արդիականացումը, բանակի ինտելեկտուալացումը, բանակի մեքենայացումը այլընտրանք չունի։ Պատերազմը ցույց տվեց, որ մենք հենց այս ճանապարով պիտի շարժվենք առաջ։ Բայց և մյուս կողմից
Այո, մեծագույն եւ երկարաժամկետ նպատակներ ունենալուց զատ շատ կարեւոր է նախ հասկանալ թե որոնք են մեր ուժեղ կողմերը։ Ի վերջո կան բազմաթիվ ոլորտներ, որտեղ մենք ավանդաբար ունեցել ենք բազում հաջողություններ եւ փորձենք նաեւ դրանց վրա կառուցել անվտանգության ողջ կառուցվածքը, ողջ անվտանգային համակարգը։ Ընդհանրապես խոսելով անվտանգության մասին, պետք է հասկանանք, օրինակ, ինչպես ենք մենք պատկերացնում ունենալ պետական գերակշիռ ներկայացվածությամբ ընկերություններ, որտեղ տեղի կունենա ռազմական արդյունաբերությունը, ինչպես օրինակ Սինգապուրում, թե օրինակ մասնավոր ընկերությունները պետք է այդ ամբողջ բեռը ստանձնեն իրենց ուսերին, ինչպես օրինակ Ճապոնիայում կամ Մալազիայում, կամ նոր տեսակի զինատեսակների եւ զինամթերքի ձեռբերման պարագայում ինչ դերակատարում պետք է ունենան փորձագիտական խմբերը, գիտական խմբերը, եւ դրանք ինչպես պետք է համագործակցեն եւ աշխատեն պետության հետ, ինչ եզրակացություններ պետք է տան, երբ ավիացիոն նոր զինատեսակներ, հրետանային նոր զինատեսակները պետությունը ձեռք բերում, այն համադրելով աշխարհի տենդենսների հետ։ Սրանք հարցեր են, որոնց ես ինքս չեմ հավակնում պատասխանել այսօր, կրկնում եմ, այս եւ այլ կարևորագույն թեմաների շուրջ կարևոր է լսել ձեր կարծիքը, ձեր կարևորագույն դիրքորոշումը եւ դրա հիման վրա արդեն իսկ անել հետեւություններ եւ քայլեր։ Հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ ձեզ այսօրվա ձեր մասնակցության համար, մաղթում եմ մեզ արդյունավետ քննարկում, ես իրավամբ հույս ունեմ, որ արդյունքում, այս միջոցառման արդյունքում մենք կկարողանանք անել գաղափարների ու մտքերի ծաղկակաղ եւ շարժվել առաջ։ Շնորհակալ եմ ուշադրության համար։